Ադրբեջանը շարունակում է արցախցիներին զրկել գազից, ջերուսման բեռն ամբողջությամբ ծանրացել է էներգահամակարգի վրա։ Մեր աշխատողները, այդ նորոգող բրիգադի անդամները գիշեր քնչուն են։ Համարյա 24 ժամ աշխատանքի մեջ են եւ մի կերպ հասնում են վերականգնել այդ վթարները։ Հովհարային անջատումների պատճառով ցանցը ծանրաբեռնված է, գրեթե ամեն ժամ վթարներ են։ Հոսանքը տրվելուց հետո միանգամից իրենց այդ ջերուցի սարքերը, սարքավորումները, այդ լվացքի մեքենաները եւ այլն միաժամանակյա միացնելուց առաջանում է խիստ բեռնվածքի բարձրացում, որի պատճառով էլ վնասում են այդ մալուխները, որոնք նախատեսած չեն նման բեռնվածքի շահագործման համար։ Հունվարի 20-ից ի վեր Արցախի պետպահոստից խանութների մատակարարված բրնձի 3 տեսակից մեկն ունեցել է անսովոր համ ու հոտ։ Մենգիսուն պետսրալ տսաժոր տասմա վտակյան պրինձան վտալչում, պետս մրացալավանը տսա իրոք վտակյան, շատ պիս ասե տանում նոյս ետտամ։ Հտուները բրինձ է կարել, ասմուն վեր հոտագալիս, իսե բերել եմ, վեր հետ վերադարձնեմ։ Խանութներում հիմա էլ առաջացել են անորակ բրինձը վերադարձնելու հերթեր, քաղաքացիները գումարի հետ ստանում են նաև իրենց կտրոնները։ Կտրոնով վերցրել են բրինձը, բերել են տուն, մի բաժակ սարքել, տեսել շատ հոտ է գալիս, վատ հոտ է գալիս, բերել եմ հետ տվել խանութում, փող տվել են կտրոնի հետ։ Արցախի Հանրապետության պետական տեսչությունների կառավարման կոմիտեն բողոքների հիման վրա պարզել է, որ հունվարի 20-ից խանութների մատակարարված այդ բրինձը եղել է անորակ, բրինձի այդ խմբականակն ամբողջությամբ հեռացվել է վաճառակետերից, նմուշն ուղարկվել է լաբորատոր հետազոտության։ Կոմիտեն վստահեցնում է, որ խանութների բրինձը այժմ ենթակա է վաճառքի։ Նորեր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, ժամալրատվական։